Օբրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի այսօրվանիստին հราวիրված էր զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանը։ Ավելի քան 3 ժամ տևած հանդիպումից հետո հայտարարեց փակ քննարկումից մանրամասներ հայտնելու ցանկություն չունի։ Ընդհանմենը ասաց, հանձնաժողովնի վերջո պետք է տա կարևոր հարցերի պատասխաններ, որոնք մինչ այժմ հանդրության շրջանում կան։ Դավթյանը ժողովի աշխատանքն ու մենք գոլորս պետք է աջակցենք, որպիսի յստրաղապանական ավարտ են հասնել։ Զինվազորգերի գլխավոր շտաբի պետին լրագրողների հարցերը սակայն չսահմանափակվեցին միայն հանձնաժողովի նիստից մանրամասներ ճշտելով։ Մամուլուն վերջերս հ հրաپارակվեց թե Արցախում էլիտար զորամաս կա, որտեղ էլ ծառայում են մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների ворթիներ, արտոնյալ ղարկավիճակով։ Ինչպես է ստացվել, որ նրանք բոլորը նույն զորամասում են։ Իդեպ հունվարի 30-ին մահացած զինծառայող Վահրամ Ավաքյանը հենց այ զորամասում էր ծառայում։ Իհարկե էլիտար զ մի քրական հզորութիւն եւ քրական աջակցութիւն եւ մարտական երթապայութիւն այս բայդրութիւն կատարելու մեծ զորամասը եւ լավ է որտեղ տանենք արցախում ծառայում են ասեն արցախում եկ ծառայում այստեղ վերոմենք ասում ենք այս ծեղը ի՞նչ բոլորի հորտիները որ այդտեղ հայտնվել են վերեք կողքը ասեք բոլոր երբ որ շեշտում եք վերեք ասեք զորամասը հազար զինծառայող ծառայում ասենք երկու կամ 3 հոգի ի՞նչ որ մեկ է դապած վերսեք որով է մեծ զորամաս որտեղ հազար զինծառայող ծառայում է եւ չգտնենք երկու հոգի Թեև դե հակառակորդի կրակոցից բանակում նվազել է զոհերի թիվը, բայց խաղաղ պայմաններում զինվորների մահվան դեպքեր դեռ գրանցվում են։ Արտակ Դավթյանը չհերքեց բանակում կամ բացթողումներ, որոնց ուղղությամբ աշխատանք տարվում է։ Ասած, հակառակ դեպքում սպանությունների եւ ինքնասպանությունների դեպքերն ավելի շատ կլինեն։ Մեր նպատակը կլինի, երբ որ ընդամենը չունենանք զոհ։ Ինքնասպանություն՝ դա միանշանակ։ Եթե ասենք մենք գնում ենք դրան, ուզում ենք դա, ցանկանում ենք դա։ Եթե ձեւը դուք բոլորը դիտեք, Արեք միասին աշխատենք, այդ ձևը գտնենք։ Զինվաճուրների գլխավոր շտաբի պետը նաև տեղեկացրեց առաջիկայուն բանակը նոր սպառազինությամբ կհամալրվի։ Բանակները վարում են նաև սուրերի եթակախմբականակների վերաբերյալ ճիշտեր նկատել։ Մյուս խմբականակներ վերաբերյալ հիմնական ուղбатыությունը, որը կատարված է զինվաճուրների կողմից ներկայացված է, դրանք հակատանկային պայքարի միջոցների միջոցներն ժամանակեկից հետախոզիչ ռադիոէլեկտրոնային ապահովման միջոցները եւ բնական անձնող սարքեր Շողիկ Գալստյան Դավիթ Մաճկալյան լուրեր